Աշխարհում միշտ բաց են եղել դռներս կրնգի վրա։ Ելնողին չեմ ասել արի, մտնողին չեմ ասել գնա։ Իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը բաշխել եմ ձերին, եւ հացի պակառը վերջին, եւ վերջին կաթիլը ջրի։ Բաշխել եմ եղածի չափով, չեմ ցրել, բաշխել եմ, մարդիկ։ Երբեմն բուրբուռ եմ բաշխել, երբեմն հատիկ առ հատիկ։ Բաշխել եմ կրակ ու կորով, ժպիտներ, ուժ ու ժամանակ։ Թե մեկից մի բան եմ խնայել, իմ ցավն եմ խնայել մենակ։ Բաշխել եմ, ինչ որ աշխարհում տրվում է մարդուն մի անգամ։ Եվ որքան առատ եմ բաշխել, դժգոհ եք եղել դուք այնքան, ասել եք, խոսել, բամբասել և անգամ նախանձել որ կամ, կոչել եք դժկամ ու դժնի, ժլատ եք կոչել ինձ անգամ։ Առել եք և բախտ, և բաղձանք, և կյանքս ծվեն առ ծվեն, և ինձնից առածի տեղակ հոգսեր ու ցավեր եք տվել։ Որքան էլ ինձնից հեռացել, դուք միշտ եղել եք ինձ մոտիկ, մարդիկ, ինձ շատ եք չարչարել, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, ասում եմ որերորդ անգամ։ Առանց ձեզ ոչ միայն ապրել, ես մեռնել չեմ կարող անգամ։